Yüz küsür. Ne tarmatıyorum. Evet, amen varken tarmasın normal ya. Ay maskısı. Hagumu dur. Mınatsatsin. Ասենք բարև բոլորին, ով միացել է մեզ այս ուր ժամին, կամ միացել է հետո ձայնագրություն լսելու համար. Հիմա Так. Այդ պատկը բացենք. Առանձին. Սերան էկրան դկի Հա, սիստեմ։ մեկ վարկյան. Այդ պատկը սարքեմ ու թազը նայենք ինչ ենք անում. Դաս ենք գրում. Արզկս. Так, у экрана свеч там. Ну, да, свет. Экран есть. Молодой экран, наверное. Шатля. Это кого в тестник. Имма. Мичев, мичев, мичевайс. Менг. Шатта анжетик нахор дасов. А, вот, паска менг. Класс объект. Параберитюн, наверное. Ճիշտ է, նախորդ դասը շատ բար բացատրեցինք, բայց ընթացիկ դասերով մի քիչ ես շտկեցի, մի քիչ լուսինեն ու մենք ստացանք արդյունք, հիմա այդ ստացված արդյունքը պետք է զարգացնենք։ Ճիշտ է, ընթացիկներին ով ներկա է եղել, մի քիչ փակ գծերը բացվել է, որ մենք խոսալու ենք ու մի քիչ դաժե խոսացել ենք այդ կլասների մասին, այսինքն abstract class-ի մասին ենք խոսացել եւ ցույց եմ տվել, շուտով նաեւ interface-ի մասին եմ խոսացել։ Այսօր մի հատ էլ, բայց քայլ քայլ արդեն կնայենք այդ տեսակները, ինչպես նաև կխոսենք ենամի մասին, որը ոնց նկատեցիք շատ խնդիրների դեպքում մեզ պակասում էր ու մենք ստիպված մասիվներ էինք սարքում։ Այսպիսով, գնացինք։ Ինչ սարքենք։ Առաջինը, խոսանք abstract class-ի մասին, ով տեսնում է սովորական present բանով, Discord-ով տեսնում, որ պատանը բացվել, որ ընդհանրապես տեսնում ենք ու մենք փնտրում ենք class, abstract class, որը չենք տեսնում, այդպիսի, որպես այդպիսի անվանում մենք չենք տեսնում, որ պահից է սովորական class-ը դառնում abstract, հա, հիմա սարքենք սովորական class, անունը դնենք սովորական ուչքի դես ինչի, հա, ստեղծվեց այդ սովորական կլասը ու ինչ-որ սովորական երևույթ ենք փորձում նկարագրենք։ Հիմա այդ սովորական երևույթը նկարագրելուց գալիս է մի պա, որ մենք չգիտենք ոնց ներկայացնենք, ոնց նկարագրենք։ Ընթացիկ դասերինով ներկա, ես ասացի այսպիսի մի օրինակ, որ ամեն կենթանի ձայն է անում, բայց մենք չգիտենք այդ կենթանին տվյալպային որ մեկի հետ են գործ ունենում, ու մենք պետք է թողնենք այդ մեթոդը, բայց պարտադիր պետք է ունենանք, պետք է թողնենք այդ մեթոդը հաջորդ կլասներին, ով որ ժառանգելու է, այսինքն եթե կենթանի կլասը ժառանգվեց կատվին, ընդեղ կլինի միաու, ոսկի շանը, ընդեղ հաֆաֆ օրինակը, ու հետևաբար այդ կլասը դատարկ թողնելը համարվում է սխալ, որովհետև հակառակ դեպքում կհամարվի, որ այդ կլասը նկարագրված է։ Հիմա սովորական կլասը ես դարձնեմ abstract, ընդամենը մեկ քայլով, հա, ես ասում եմ, որ ունեմ մեթոդ, void օրինակ, ինքը իմ եկ ասի, որ սա պետք է լինի abstract, տեսակ, դարձրեց abstract, DJ-ը երևում է, թե չէ ժողովուրդ, սպասեք մի վարկեն, ես YouTube-ը ստուգեմ, տեսնեմ ինքը երևում է, թե չէ, իսկ դուք տվյալ պահին նայեք ինչը
Չհասկացակ։ Մի փոքր կմեծացնեք։ Հա, մեծացրեց։ Այն այդ մեթոդը քի abstract սարքեց։ Հիմա ինչու է այս մեթոդը, abstract։ Նորից եմ կրկնում abstract մեթոդի իմաստը։ Ես ունեմ մի երևույթ, որը ամբողջությամբ չեմ կարող նկարագրել։ Ես կարող եմ նկարագրել մի մասը, ընդամենը, մի կտորը։ Այն մասը, որ պարտադիր պետքա գոյություն ունենա, ու ես չեմ կարող նկարագրել, դա դարձնում եմ abstract։ Հիմա վերադառնանք այն մեթոդին, չգիտեմ, սամբու ներկայացրել թե չէ։ Հա, ընթացիկին երի ներկա չէ սեղել, հիմա սարքենք կենթանի, Արթուրը հիշում ես, ասա անունները ինչ պատասխանում է։ Սարքում ենք կենթանի կլաս, հա, ու կենթանին ինչ ունի, կենթանին ինչ կարա ունենա, դե պարզ բան վերցնենք, կենթադեն կենթանի ունի անուն, անուն չունի կենթանին, լավ, տարիք, Արմինեն ձենչը անեց, ուրեն անունը հանում ենք, ես սպասում եմ Արմինեն ձենքը անի, տարիք ունի, կենթանին ունի մաշկի գույն, ռասիզմ չհամարեք, պրոստը մաշկի գույն, հա, մաշկի գույնը ինչով նշենք ժողովուրդ, մաշկի գույնը, ստրինգով, չէ, ընդեղ խոսքի, սև, սպիտակ, ոչ, ստրինգով, ստրինգ, մաշկի գույն, մեկ էլ անուն, հա, վերջը ձեն հանեցիր, լավ, կենթանին ենթադրենք ունի անում, կենթանին ունի անում, հիմա մեր դասը զատուսը արվում, հա, մեր դասը ձայնագրվում է, ասը, թակում գրի, նոշմը չտեսնի, հա, իդեպ, հաղորդագրությունները անհատական Discord-ի չի ձայնագրում, ձայնագրվում է միայն Intel IG-ում գրված կոդը, դենց որ արխիվ, գնացինք առաջ, հա, իդեպ, Սամո անունը չի երևում Discord-ում, բանում, YouTube-ում հարցականների նշոնը բերել, լավ, հետը կպարզենք ինչու, հիմա, սա բնորոշա բոլոր կենթանիններին, հա, ինչ կենթաներ լինի, այս հատկությունները կունենա, ինչպես նաև կարա ունենա աչքերի գույն, խոսքի ունի պոչ թե չէ, հա, խոսքի բուլյան, ունի պոչ, հա, բոլոր կենթանիներին է բնորոշ, պոչ ունի թե չէ, հիմա, կենթանիները կաղանում են ձեն հանել, սա մուշադիր ես պա, կարաս ասես հիմա ես ինչ եմ գրելու, կենթանի պետք է ձայն հանել, պրոստը սիստեմ outprint եմ անում, երև է abstract-ով չլինեն, հիմա ձայն հանել, ասը ինչ եմ ստեղ գրում, տսի out, հավ, հավ, կատույն ժառանգ եմ դարնա հավ, հավ, է ուրա կատույ է ամպեց, կենթանի է, ինչ կենթանի է, այդ ես, այդ հենց է տեղ հարցը գայի, թե ինչ կենթանի է, դու չգիտես որ կենթանին կժառանգի, բայց պետք է այդ ձայն հանել է պարտադիր փոխանցի, թե չէ այս այդ խնդրից ելնելով, այս այս մեթոդը դարնում է abstract։ Մարմին չեն գրում սրա։ Հա, մարմինը չեմ գրում ու այդ մարմինը թողում եմ այն կլասին, որը կժառանգի։ Նեք, ստեղծում եմ նոր կլաս ու գրում եմ կատու, կատու, ու
Հա, բացի մեթոդից օբշեկտ կլասն է։ Հա, հիմա ասում եմ, որ ինքը ժառանգի կենթանի, հա? Ու նայեք առաջի բանը որ կա, Արմինի ասած լամպուշկենա գալի, որը ասում է, որ այս ինչ կլասը նկարագրված չի։ Ու մենք պետք է իրեն նկարագրենք։ Հա, տեսա՞ր, ինքը ստիպեց որ ձայն հանելու մեթոդը, ձայն հանելու մեթոդը ես գրեմ պարտադիր։ Ու քանի որ կատուն ժառանգե, այս ուն հատուկ է սենց արած, բայց բանի գովազդը չի, յուքոմի գովազդը չի։ Ես իմպլեմենտ եղա, հա, խի օվերրայդյան եղա։ Հա, օվերրայդ եղա, որովհետև կատու մեթ, ասեմ կատու, կենթանի մեջ, ուր է մեր կենթանի։ Այս էս էս կան բանա բացած, վայ մամաժը։ Կենթանի մեջ, հեռու գնա, կենթանի մեջ, ես ունեմ, որ գոյություն ունի մեթոդ, ձայն հանել, տեսնում ես, չէ։ Հիմա, բայց ես ժառանգել եմ կենթանի ու այդ մեթոդը եկել է, բայց այդ մեթոդը եկել է դատարկ, առանց մարմնի, ու ես քանի որ ժառանգել եմ սովորական կլասի մեջ, հա, բերել եմ սովորական կլասի մեջ, ինքը ասում է պարտադիր պետք է գրես, ու եթե Intel IG-ի այս անկյունը նայես, ինքը սլակի կա դրա, որ ասում է, գիտես, էսի ուրիշ տեղից եկած է, այս ինչ տեղն է, նա դաժե ուշում է, որ կենթանիից է եկած։ Պարզ է։ Սո, էսի ընդամենը անի գաղափարներ, աբստրակցիայի գաղափարներ, ամենապարզ եղանակով եմ ասում իհարկե, բայց սենց հասկացաք, երբ որ ես ունեմ տիրույթ, որ չեմ կարում նկարագրեմ, ես իրան վերածում եմ աբստրակցիայի, ստե աբստրակցիան ավարտվում է նրանով, որ ես ասում եմ այդ, որ ես ունեմ մեթոդ, որը ոչ մի տիպ չի վերադարձում, ասեմ void տիպի է, վերադարձող տիպի չի, չէ, ուշադիր եք, վերադարձող տիպի չի, ու ես ինչ անուն ունի, ու հետևյալ պարամետրերն են, արգումենտներն են մտնում, արգումենտ տվյալ բանին ոնց տեսնում չկա, բայց կարամ մուտքագրեմ, ովսկի string, մի բան, այսի որպես օրինակ գրում եմ, որ տեսնեք, որ կարանք, հիմա անում եմ, որ խնդիր չտա, ահա, ճիշտ է, սրանից հետո ես կարամ շարնակեմ, հա, այդ երևույթների նկարագրությունը, եթե ունեմ մեթոդներ, որ ինձ ծանոթ է, ինչ մեթոդներ է, ինձ ծանոթ կենթանիներով, կենթանին ունի, ինչ ունի, ասեք կենթանին ինչ ունի, ես գրեմ, մտքովս բան չի անցնում, մեթոդ, որպես գործողություն, լավ, կարանք պարզենք, որ ինակ մաշկի գույնը, ասենք, որ վերադարձնում աստրինք, գետ մաշկի գույն, հա, հանգիստ կարանք պարզենք մաշկի գույնը, մաշկի գույն, այսինքն աբստրակտ մեթոդներին զուգահեռ, աբստրակտ մեթոդներին զուգահեռ, հանգիստ կարելի է օգտագործել սովորական մեթոդներ, հարցեր միջև այս, միջև ինչ-որ հասկացողություն կա աբստրակտ մեթոդի ու աբստրակտ կլասի ինչ-որ տարբերություն կա, որտեղ մեթոդը երբ որ դառնում է աբստրակտ կլասն է դառնում, չէ՞, աբստրակտ մեթոդը դա չնկարագրված տիրույթն է, հա, իսկ աբստրակտ կլասը կլասն է, որը ամբողջությամբ հնարավոր չի եղել նկարագրել, այսքան նույն բանն է էլի, ինչի հետ է նույն բանը, եթե համեմատենք կլասների հետ կլասը սովորական, ինքը չունի աբստրակտ տիրույթ, իսկ աբստրակտը, նրա համար աբստրակտ, որ ինքը ունի աբստրակտ տիրույթ, որ մեր դեպքում ունենք աբստրակտ մեթոդնա, որը ասում է ձայն հանել, որը մենք չգիտենք ոնց նկարագրենք ու չգիտենք ում է փոխանցելու, որը ասում ունի աբստրակտ մեթոդ,
Abstract մեթոդ ունեն integral pain, դրա համար էլ այս class-ը համարվում է abstract։ Մենք հասկանանք դատարկ մեթոդը, abstract մեթոդը է դա։ Չէ, դատարկը դատարկն է, abstract-ը չնկարագրվածն է։ Մենք ասել ենք, որ կա, բայց չենք նկարագրել։ Բայց իսկ նկարագրությունը արդեն գրվել է այն class-ի մեջ, որը ժառանգվել է։ Լիան, ես ուզում եմ լսեմ այսքան պահը, ինչ է քո համար հարցական մնաց։ Լիաննա, Լիաննան մեր էջի ժողովուրդ։ Բախի ձեն չի անում, էլի չի հասկացավ ես։ Հա, նայեք, անգամ նշաններից երևում է, որ նայեք, սա ամբողջական ոնց որ կապույտ ֆոնի մեջ է, սա կողերից կտրած է, ինքը նկատի ունենալա, որ այսքան մասը անհայտ է։ Так, ինչ է մնաց։ Էնան փրկա։ Ու հասկանում ենք, որ մնացածը ինչ ժառանգվել է abstract class-ից, նույնպես կա ինչ էր սովորական class-ի մեջ։ Հիմա մենք ստեղծել ենք այս փոփոխականները, հա, ոնց որ սովորական ժառանգությունն է, բայց ունենք տիրույթ, որը պետք է վերանկարագրենք։ Մենք այս փոփոխականները ինչ ունենք, ունենք այստեղ, ոսկի ինչ ունենք այնտեղ, ունենք անուն, հա, ունենք տարիք, հա, տարիք, չգիտես ինչի միշտ age եմ գրում, ինչ ունենք, ունենք մաշկի գույն, չէ, ու դաժե մեթոդ ունենք մաշկի գույն եկեկա, ու իհարկե ունենք ես ոչ ունի թե չէ, կատուն ոչ ունի թե չէ, գնացինք առաջ, շատ չտանջեմ, ընթացիկների վրա կաշխատենք, հա, ընթացիկների ժամանակ արդեն ավելի մանրամասին կքննարկենք, բայց տվյալ պահին արդեն abstract class-ը պարզ էր։ Так, կենթանուց ավելի բարձր մի հատ բան ասեք, էլի, կարգով։ Ոչ մենք մտքով բան չի ասնում, ուզում էի նույն օրինակի վրա, որ շնչող էակ, շնչող էակ, հա, տենց էինք, հա, լավ, շնչող էակ, շնչող էակ, շնչող էակ, աչքի դերեն տակ, մերսիներ, շնչող, շնչող էակ ու ստացվում է կենթանին, դա շնչող էակը, շնչող էակի միակ, միակ հատկությունը ինչն է ժողովուրդ, փոփոխականներ ասեք շնչող էակի, շնչելա, ոչ մի բան չեն կարում, չէ, ասեք բացի նրանից, որ ինքը շնչում է, որ ինքը շնչում է, օրինակ ինչով պետք է շնչի գտա, ահա հարցը այ դրանում է, որ կենթանիներ կան, որ քթով չեն շնչում, ու շնչող էակին դու ոչ մի բան չես կարա ասել, դու չգիտես, ես ուզում եմ ասել, այն որ abstract է, հա, ոչ միայն ինքը abstract է, այլ ինքը super abstract է, ինչ նկատի ունեմ սուպեր abstract բառակապակցության տակ, որ իրան ոչ մի ձև
Ոչ մի բան չեմ կարողանում ասել, ընդհանրապես ոչ մի բան, բացի նրանից, որ ինքը շնչում է։ Կարաս ասես մի բան, որ ինքը անում է։ Դիտեմ դու դաժե չես էլ կարաս ասես ինքը ո՞նց է շնչում, որովհետև ինքը ջրի մեջ ուրիշ ձև է շնչում, օդում ուրիշ ձև է շնչում, հա։ Իսկ շատ ասես մենակ շնչում է։ Մաքսիմ ասես, որ ինքը շնչում է, ճիշտ է։ Դու մաքսիմ կարաս ասես, ասես, որ ինքը մաքսիմում շնչում։ Եթե էսի աբստրակտ դառնա, կարող ասենք ո՞նց է շնչում, հա։ Չէ, խնդիրը նրանում է, որ դու փոփոխականներ չունես։ Փոփոխականներ աբստրակտ դառնալու դեպքում։ Չէ, նա։ Երբ որ ես չունեմ բնութագրիչներ, ուշադրություն, չունեմ բնութագրիչներ, չեմ կարող ինչ-որ երևույթ, ինչ-որ փոփոխականներով նկարագրեմ, բայց գիտեմ ինքը ինչ է անելու, դա դառնում է ինտերֆեյս։ Այսինքն մեկ վարքեն սրան դարձնեմ ինտերֆեյս, ինտերֆայսի է։ Նայեք, ստեղ կորավ, ստեղ աբստրակտ բառը կորավ, որովհետև երբ որ ինտերֆեյս է, ինքը ուզի չուզի, ինքը աբստրակտ է։ Բացառություն Յանիս ներկայացնում է դեր։ Ինտերֆեյսն ինչ որ մի հատ միջավայր չի, որտեղ ինտերֆեյսը այն տեսակն է, ինտերֆեյսը այն տեսակն է, երբ որ ես կարող եմ ասել ինքը ինչ կարա անի, մենակ անի ու մնացած իա փոփոխականներից, ոչ բարձրություն, ոչ երկարություն, ոչ անուն, ոչ մի բանից տեղյակ չեմ։ Բայց հիմա ինչ որ մեկի հետ պետք է կապված լինի, չէ՞։ Հա, դե շնչող էակ, պարզա որ կենթանին, դա շնչող էակը, եթե ինքը չշնչի, դե օրինակ բանըլա չէ շնչում, անուն ասա, բույսերն էլա շնչում, բայց ինքը կենթանի չի, բայց ինքը շնչող էակա։ Մատուստը extend պետք է անես շնչում։ Չէ, implement, երբ որ ես գործ եմ ունենում, հա, interface-ի հետ implement եմ անում։ Հա, ես սա շնչող էակա։ Հիմա սարքում ենք, так, նայք, ստեղ ոչ մի բան չասես, քանի որ սա abstract class է, ու ես ժառանգել եմ ինտերֆեյսը, հա, ինքը չի խանգարում, բայց հաջորդ ժառանգներին ասելու է ախպերս, դու ունես շնչում էիր ոնց որ, հա, մի հատ էլ implement պետք է անես, հա, անես շնչելը, ու ստեղ ինքը, չգիտեմ ոնց է ինքը շնչելու, մի ձև շնչում է գրվում։ Այսինքն մի վարքյան այնտեղ շնչելը դատարկեր, այստեղ ոնց որ պետք է վերասահմանես, նույնը վերասահմանեմ, հա, ինքը մտավ abstract class, որտեղ ինքը իրավունք ունի մնա որպես abstract method, հա, ինքը մնում է որպես abstract method, իսկ կատուն արդեն լիարժեք class է, որից պետք է ստեղծվի օբյեկտ, հետևաբար ինքը ստիպելու է որ վերանկարագրվի։ Բարձա։ Լավ, գասեք, այդ դեպքում իմաստը ո՞րն է ստեղծելու կենթանի ու շնչող ոնց որ էակի, այնա առանց ինտերֆեյսի կարամ abstract սարքեմ, գրեթե նույն բանն է, այնտեղ փոփոխականներն է պակաս։ Չէ, առաջի հայացքից այդ է, խոսքի abstract լինի, այստեղ կգրի abstract method ու կպսնի։ Սկզբում այդպես է թվում, իրականում ինտերֆեյսը Java-ին օգնում է ունենալ, այսպես ասած, բազմաժառանգություն։ Նախորդ դասին էլ նշեցինք, որ մենք կարանք ընդամենը մի հատ կլաս ժառանգենք, բայց իմպլեմենտանետ մի քանի ինտերֆեյս։ Ահա, իսկ երբ որ ես աշխատում եմ ինտերֆեյսի հետ, ես կարող եմ բազմաթիվ ինտերֆեյսներ ժառանգել։ Կլասը կարա լինի ժառանգ բազմաթիվ ինտերֆեյսների։ Այսինքն, մարդը կարա լինի կենթանի, չէ՞, որպես մեկ վարքը։ Որպես էլ է քայլող շնչող սովորական էակը, բայց հա, ու ինքը կարա լինի
Mart. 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 Սարկում եմ Mart class-ը ու սարկում եմ քայլող էակ, մտածող, ճիշտ, մտածող ինտերֆեյս, դե տեսնում եք, արդեն կարամ նշեմ, մտածող էակ, ես լավ, ես ինչ լավ միտք տվեց իր Արմինը, դրա համար 5 ես այսօր ստանում, էակի բանը, ինքը կարում է ինչ անի, մտածի, մտածի, մտածել, հանգստացի, ես ինչ արեց, ես ինչ արեց, բուլկի բերեց, տեսակ երեխեք, ու կախեց է բուլկո վրա, մտածել, հենց սոված մարդ համնացել, ես ժամանակ երբ որ ես ընդմիջում է անամ, դուք, չի դեմ, մտածող էակ, ու կաղենք, ու կարանք դե ամեն կենթանի չի որ մտածում է, ու ամեն շնչող էակ չի որ մտածում է, ու ունենք քայլող էակ, բոմբ միտք, էակի միտքը լրիվ դուրս էկա, քայլող երևույթ, չնես մարդը երևույթ չէ, չէ, կնեղացնեմ շատ շատերին, էակ, էակ, քայլող, քայլող, բայց կենթանիների մեջ էլ կա, քայլող կենթանի, հա, հետև կենթանիներ կան չեն քայլում, ամը մի տեղ, կենթանի էլ կթռնում, ահա, հիմա ինչ ենք ստանում, լավ, չնկարագրեմ, բայց հասկանանք, որ ինքը քայլում է, հիմա, ոյա մարդ ունենք, ու այդ մարդը, դե պարզը, ինքը, համ շնչումը, համ մտածումը, շնչելու է զուգար, շնչելու է ձեր հետ էլ մեկ-մեկ էլ քայլումը, այս բողոքը որ կա, նրա համար չի որ ստելիքի իմպլեմենտացիա եմ արել, այլ միտքը նրանում է, որ ասում եմ վերանակարագրի ենք բոլոր կլասները, որ ժառանգել ես, ախ բերես, ոտի պարտադիրա պարստոր վերանակարագրել է, հա, վերանակարագրել է պարտադիր իր, ոնց որ շատ կարջ ու հասարակ նկարագրեցինք ինտերֆեյսները, հա, ով է խրմփացնում, խրմփոսնողին անջատում եմ, առանց հարցնելու, հելը մեկ վարկեն, տեսնեմ ովա խրմբազնում, ասա միկրոֆոնները մեր անջտենք, ահեսա, բրնեցինք, բրնեմար, կես չենք լսում, դու մեզ չես լսում, բայց կզարդնես մի օր, լավ, մի վարկեն, միկրոֆոն ատկրիչից, այսյը, հետո որ զարդնես կգրես մեզ, լավ, ինչ-որ այա, ապսոս, լավ աշակերտ էր, բայց ինքը ունեցա, որ այս ամեն ինչը գիտի, առանց նեղանալու, ոչ մեկ չի նեղանում հասկանումը, լավ, ստացանք ես երջանկությունները, որ մեզ պետք էր, ու հուսով եմ, ինչ-որ բան չեք տեսնում, չէ, ինչ-որ մեկը կա, որ ստեղ ինչ-որ բան ա տեսնում, որ լիարժեք ասվաշ չի, Վաշպե, Վաշպե, Սարլավա, Օքայա, չէ լրիվ, Մարդավարի ա լրիվ, լուսին մեր հետ համաձայնա, որոտև ինքը իմա լրումա, իսկ լրություն գործոնից ելնելով անցնում ենք ավելի հզոր թեմայի, որը ձեր հոգին կերավ խնդիրներ լուծելու ժամանակ, այնումը, այնավ այնումը, դե ոնց ուզում եք ասեք, բայց միտքը դրանից չի փոխվի, հիմա ստեղծում ենք այնամ, որը իրականում իրանից ներկայացնում է մասիվ, բրացի, այդ մասիվ,
Massive. Հա, ընդհանրապես massive-ը, որը պարփակված է, sense պահկված է կլասի տիպի անունի տակ, բայց իրականում ինքը սովորական ոնց ասեմ, Massive. massive-ը արդեն ասեցի, սովորական բազմությունն է, բազմությունն էլ չի, ինքը դաշ ինդեքսավորված է, պատկերացնում եք, ինքը իր մեջ թաքուն ինդեքսավորված է, եթե ասես տուր ինձ 7-րդ տարը, դու կարաս վերցնես այդ 7-րդ տարը իրականում, այդ տիպի է, перечисление ոնց է հայերեն, в общем, неважно, поехали дальше. Enamchik. Aha. Enam. Հիմա ունենք մարդու տեսակները, հա, ասենք։ Մարդու տեսակները։ Ըստ ինչի ասենք մարդու տեսակները, ասենք։ Դասակարգենք մարդկանց ըստ մենակ ռասայականությունը դնում ենք մի կողմ, որովհետև չեմ սիրում այդպես բաներ։ Ասենք։ Տարիքի։ Տարիքի։ Լավ։ Ըստ խավերի բան անենք կամ խավ, այդ դու խավ, լավ, ըստ ինչի, բնավորության, չգիտեմ, տարիքի, լավ, տարիք, տարիքի, ըստ տարիքի ոնց մարդկանց ոնց են այդ տիպը ոնց է կոչվում, մի հատ ինձ հուշեք, ասողն է թող հուշի, հասակ, հասակ, չէ, չէ, թե չէ, հասակ չի կոչվում է դե բանը, թե չէ, չէ, հասակ ավելի շատ թոյին է երևի բանանում, բայց այդ տիպը ինչ-որ ձև կոչվում է, չէ, ճիշտ սահմանենք, որ հետագայում դրանից հիմնվելով շարժվենք առաջ, շփոթում չառաջանա, լավ, եկեք տարանջատենք ըստ սոց մակարդակի, հա, ուսով եմ ոչ մեկ չի նեղանա, սոց մակարդակ, հա, մարդկանց դասակարգ ենք, մենք իշկան ենք դարը, մարդկանց ենք դասակարգում, մարդկանց, ասեք, ինչ տիպի մարդիկ ունենք, դե իհարկե սկսենք շատ հարուստներից, Ստե ինչ է, հիմա ես ենամը որ արինք, ստեղ մեջը արդեն փոփոխական բան կա, շատ հարուստ, բա տիպը, հարուստ, էսի տիպն է ախպերս, տենց, չգիտեմ, ամեն ինչ դնեմ, տենց, միչի, տենց, լմիրոպը, միչի, Սրա տիպը ենամը, հա։ Հա, միջին, մեծատարերով, վաբշետը սաղ են մեծատար գրում, որտև ինք համարմա final tip, հա, իան լրիվ են մեծատար գրում, բայց այսօր համարվենք, դրավրա չխորանանք, միջին, ով մնաց աղպերս, ասա։ Աղկա չեք ուզում, չէ, ոչ մեկը տասեք, նավ, հաչ, եսը չեմ ուզում գրեմ էլ, մեր մոտ սաղ, ադե նորմալ մեկ է, նորմալ, աղկա չկա մեր, երկրում աղկա չկա, սյո, պրծանք, պատկերասնենք, որ մենք պրծանք, ես ա սաղ սաղ ենամը, հիմա ես կարամ ասեմ, Վերջում, ոնց որ զանգված էլի տես պրծնես, վերջում կեց ստորագետ տվես։ Չէ, եթե ես սրանից հետո ոչ մի բան չեմ գրում, հենց ես կարա մնա։ Եթե ես սրանից հետո բան եմ գրելու, մեթոդ մի բան եղ այլեն, հա, պարզը պետք է գրեմ։ Ես որպես որ զանգված լիներ, ես նույնն է ինչ-որ զանգված լիներ։ Հայ, որ էսի ստրինգով, որ խոսքի գրեիր, պետք է ձևավոր փակագիծ բացեի, հերթով սենց գրեիր։ Հատի միջը էլեմենտներն եմ։ Հա։ Այո, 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 դու ճիշտ ես, շատ դաժը ճիշտ ես։ Հիմա գնում ենք մարդու մոտ ու մարդու ասում ենք, որ սոս մակարդակ, մակարդակա, մակարդակ, արա,
Ահա։ Դա ասում ենք, որ ստե մի ամիտ եմ արել, ինքը ուղում է։ Ու ստե ասում ենք, որ մարդ ունի սոց մակարդակ, չէ, նացածներ չունեն այդ։ Սոց մակարդակ, գրում ենք սոց մակարդակ։ Yani esin çe. Sots makar da esin makar. Ha, çe ne? İnke aysa, aysa. Entünuma, vurpes, martus sotsalakan makar da. U yurat kutsun da es sots makar da ki ena. Var inke bazı ays arjek neriz, vurşim ben çin tuni. U yete duzen asentres, inke kentre yete vel arjek neriz meke. Orinak yamar, yes ima setanem. Հիմա որ դու գրեցիր սոց մակարդա, դու ունդեի զանգվածը փոխանցիր ստե։ Լավ, սպասի, անտի մենիկ սարքեմ, կամ պեկիչ, պեկ մեն։ Մեն սարքի միա։ Պեկ մեն, խի, պեկ մենը բանի համարան, նար ճագեմ, որ տվյալ պեկիչի մենը։ Ես Sen sağabeli işte el ağlar kotetsin davranış. Aha, o işte benim sarkı. İma suista. İma yes uzunum sarkı mart. Orina kim suistali hens enami hamar. Enami hamar mes es orina kısar. İma sarkı mı mart? Ha, tense gireli. Sarkı mı mart? Mart. New mark. Ha, constructor չենք սարքեմ. Արի constructor սարքենք. Ինչ լավ որ մի հատ mark ունենք ու վсё. Ահա, գնում ենք։ Ուզում ասեմ, որ դու գրեցիր soc mark նշանակում է դու ընդեի ինչ կա բանը, ասիքան։ Mark եմ գրել, soc մակարդակ եմ գրել։ Ահա, soc մակարդակ։ Փոխացեցիր ստեղ հա։ Ահա, հիմա ասում եմ, որ նա նոր մարդ եմ սարկում ու մարդը ունի սոց մակարդակ։ Ուրա մարդը։ Մարդը ունի ընդամենը սոց մակարդակ։ Հիմա սարկում եմ նոր մարդ։ Ինքը ստե ուզելու է սոց մակարդակ։ Հիմա սարկում սոց մակարդակ։ Հա։ Ու տալիս եմ, նա, սոց մակարդակներից մեկն ու մեկը։ Հոսքի հարուստ։ Ահա, հիմա ստացա։ Ստացա մարդ, հա։ Ու ստացա մարդ, որը հարուստ է, վարկանական։ Մարդ, որը հարուստ է։ Ասեն դու ստանում ես մեր խնդրի նման տնօրեն, որը հոսքի ինչ հա մեր քնտրի ընթացիկ քնտրիը որ անում ենք հիմա ցույց տամ ինչ կարելի է անել հա սարկում ենք բանը պաշտոնը ոչ թե ամբողջական կլաս ենք սարկում այլ պաշտոնը սարկում ենք n-ամ հա պաշտոն սարկեցինք պաշտոնը Հիմա ինչ պաշտոններ ունենք։ Դե սկսենք թակավորականից։ Տա նորը։ Դե։ Դա էսի չեմ գրում։ Տա նորը։ Ահա։ Գնացինք առաջ։ Ինչ ունենք։ Բացի տնորենից ունենք։ Պաշտոն։ Պաշտոն։ Հետո։ Devil։ Devil։ Հետո։ Դե գրելի։ Բան դիզայներ։ Լավ, կարոչ հզոր մի բան, հա։ Շո։ Ահա։ Հիմա եթե ես ուզենամ պաշտոն նշանակեմ, ինչ-որ մեկին, այստեղ կնշեմ այդ մարդուն, Ահա, ուսկի ուրա մեր մարդը։ Այս կարամ ես մարդուն հիմա պաշտոն տա, չէ՞։ Ու մտցնեմ էդի կոնստրուկտորի մեջ, պաշտոն։ Ու պաշտոն։
Կարանք նույնիսկ մտցեն են կոնստրուկտորի մեջ, արի առանձին է կոնստրուկտոր սարքեն, որը նույնիսկ չխանգարի։ Հիմա կարանք սարքեն մարդ, ստեղ բայց մի հատ բան մտցենք, որ եթե չենք նշում պաշտոնը, ես ինչ ես անում, երբ որ պաշտոնը չենք նշում, ինքը ասի սկի անհայտ, պաշտոն գետ անհայտ, հիմա ինքը կասի, որ չկա, մենք կասենք ախպերս ադարը, հիմա պաշտոնը, պաշտոնը հապսերը, պաշտոն անհայտ, ահա, բանում ես ավելացնում այդ անհայտը, հիմա ոնց աշխատեմ ես երջանկություն, հա, ես երջանկության հետ ոնց են աշխատում, կարա գուշակիք, ոնց են ես հրաշկիք աշխատում, մարդ մեկը հավասարը, ուրան է մեյնիզմը, ես ոտ, նյու մարդ, պաշտոն, կետ ու ինչ ուզմ ես վեկն, հա, հիմա, մարդ, նյու մարդ, պաշտոն, մարդ, դուք, հավասարը, նյու, մարդ, ուստեղ սոցիալական վիճակը նշում ենք, պաշտոնը, նորմալ, իստեղ պաշտոնը նշում ենք անհայտ, չէ, դևել, դևել, հիմա, եթե մի հատ նշես սխալ չիտը, ինչ անեմ, ասեք կամ դեմից պաշտոնը նշես սխալ չիտը, դետ կանստրուկտրը սարքել եմ աստ բանի հիմա վրա, սոցիալական ու պաշտոն, հեսա, դվի սոց մակարդակտ եմ ուզե, հետո պաշտոնը, չեմ կարա ուժիբան ուզեմ, անից ուժիբան չեմ կարա սպասեմ, ոկեի, հիմա ոնց եմ աշխատում ես երջյանկության հետ, հիմա ինչ ենք ուզում անենք ուզում ենք, ուզում եմ հետա աշխատեմ, ինչ-որ հաշվար կանեմ, կամ ինչ-որ բան ցույց տամ, օրինակ տպեմ խոսքի, ես մարդը հարուստ, օրինակ անուն եմ տալի, ուրա, հա, անուն, մարդը անուն չունենա, ես ինչ առիթ, Արմին է, ահը, սարքում ենք անուն, դե հիարկե, ստե մի հատ, սենց մի հատ բան ենք սարքում, մարդկանց մասիվ ենք սարքում, ժողովուրդ ենք անունը դնում, ոնց որ սիրում են յութուբում տենց խոսալ, հա, ժողովուրդ, թե մեծ ատարով տիգրե, որ մարդիկ նկատեն իմ հումորի զգացումը, տակ, ու սարկում ենք, իա, ձենը չէ կանում, ասում մարդ, ամբող եմ, ժողովուրդ եմ սարկում, դուք, հիմա սարկում ենք, նյու մարդուկ, ինչ տենք էլի բաց թողը, դե իհարկի, անուն ինք բան չենք տվեր, կանստրուկտրի մեջ չենք մտցրել, առամբայց ինչ անուն շանդին եք, անուն սպասեք, enter վարորդ, հիմա ինչ ենք սարքում, սարքում ենք հոպար, գալիսը, ովա գալիս, սոցնա գալիս, սոցալիկ, ու գալիսը նորմալ, ու գալիսը պաշտոն հզոր, հաշվապա, չէ, հետո ստորակետ ու սիրուն ենթեր, որ նոր տողից գրենք, հիմա որ շատ չտարապ ենք ես ամեն ինչի համար, կոպի պազդ ենք անում, լիքը, ուստե հերտը փոխում ենք, հիմա Սամույլ է, Սամում,
Ու ինքը ոչ թե նորմալ է, այլ հարուստ է մեր աղբերը։ Ու ինքը հաշվապահի, ինքը դև է լրի, դև։ Ոնց էին, դաժե կոդը ուշեց, նկատեցիք։ Ահա, հետո գալիս է Արմինեն։ Դե Արմինին։ Արմինը։ Մեծ ատարի է։ Նույնպես հարուստա, ու ինքը դժվար թե հաշվապահ, այնտեղ ինչ կա քեզ հարմար, զոր մի բան, կարա լինի, գվո ու զվո, պրծանք, Հա։ Հա, լավ։ Ստացանք մեր massive-ը այս հզորների։ Հիմա սրանցից պետք է հանեմ հարուստներին։ Չէ, պետք է բոլորի հետ աշխատեմ, որ հստակ տենան։ Չէ, կարո՞ղ մի հատ for of rank, մի հատ ուրիշ փոփոխական բան ենք։ Չէ, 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 մի րոպե, ես պետք է բոլորի ոնց որ վրայով անցնեմ, այսինքն համ հարուստ կտրվի, համ նորմալ է, եւ այլն եւ այլը, հա, արի ես սրա անունը փոխենք։ Սերյան, հիմա մենք այդտեղ հարցնենք, ինչ արեցինք, մի հատ ժողովուրդ ստեղծեցինք, հա, հա, որի մեջ ավելացեցինք այս օբյեկտը, որ օբյեկտը կաստրով էս բանը մարդկանց ավելացրեցինք, սարքեցինք մասի մարդկանց, ընդունելով որ դա ժողովուրդ է, հիմա այդ ժողովրդից պետք է հստակ դասակարգենք ու ոնց որ աչոտ տանք, ով ով է, հա, աչոտ տալու համար սարքում եմ ցիկլ, դե իհարկե for each, որովհետև ես իրան շատ եմ սիրում, ունենք մարդ, երկու կետ, ինքը գալիս է մարտից, չէ, ի՞նչ մարտը, ժողովրդից, ժողովրդից, ահա, հիմա ժողովրդի հետ պետք է հերթը, հա, հա, իշտով, հա, սպասում է, որ չէ, ես մեծատարով է գրված, մեծատարով, ահա, հիմա հերթը պետք է աշխատենք, ասում ենք switch, մարտ, կետ, բան, սոց մակարդակ, հա, ու հերթով քեյսերով սկսում ենք տանջել, հիմա ստուգ ենք էլի, հա, քեյս մեկը, չէ, սոց մակարդակ, բանը չես գրում, ինչը չեմ գրում, սոց մակարդակի տեսակը հիմա նորմալ ասենք, հա, դե հերթով պետք է անցնենք, հիմա այդ տանջանքը չանելու համար հիշելու ով որտեղ է, մեզ պետք է մենակ հարուստներնում, ուր է մեր սոցը, այս է սոց, մեզ պետք է հարուստներնում շատ հարուստները, հա, բերում ենք այստեղ, խփում ենք ստեղ, դե էսի պարզա, երկու կետ ենք դնում, ստեղ գրում ենք քեյս, խասի գրես, չգիտես ինչի, ու ստեղ արդեն մշակում ենք, հա, հիմա նայում ենք ով կարա ինչ անի, հարուստները մեքենա գնի, ասում ենք, որ շատ հարուստը կարա գնի, տակ, հիմա ասում ենք մարդ, չէ, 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 ինձ էտա ուզում եմ, որ տարանջատում լինի, հա, տակ, մարդ անում, կարող է գնել թույն
Mekena, ha? İşte problemi bastıracağız. Kani var. İnke. Başta nof. İşte inçen kanım kanın selalov. Doğa dart. Kani var inke başta nof. İnça? Bart. Ha? Baştan. Ուստի հայկական գրագիտություն ի մասկցեցնի զնակը։ Հա, այսը այս երջանկությունը կոփինք անում։ Ստել գրում ենք break, որ մեր լոգիկաները յարը չխառնվեն։ Ուստի ավելացնեմ ու փոփոխում եմ, ոչ թե կարող է գնել թույն մեքենա, հա։ Ստեղ ստորակետ կլինի գրագիտությունից։ Ստեղ է կարող գնել մեքենա հենց այդ առավ քանի որ պաշտոնը всё նացածը նույնն է այսինքն նրանք ով կը հարուստեն թույն մեքենային անում ով հարուստա նաս մեծ ատարով ավտո է առում բարձա հիմա ստուգենք որ կանովը դա աշխատունակ հիմա տեսնենք Ա պատուան պետք է բացվի, մեկ վարկյան, վարկյան ու կես։ Այսի կամպիլ շուտվանիս չի եղել, սպասենք։ Մեկ-մեկը YouTube-ը նայեն շատ չի հարանվել։ Չբացվեց։ Բացվեց։ Ինչ է անում։ Սամոն։ Մեքենա է գնում։ Հա, տերևում է, չէ՞։ Շմոտեսն է։ Սամոն գնեց մեքենա, հա, Արմինեն էլ գնեց մեքենա։ Դե դու հզոր ինչ-որ մի բան, Արմինե ջան, դե Սամոնը դեվելոպերը։ Օքեյ։ Հեշտ է, չէ՞, հետ է աշխատելը, Էնամի։ Ափսոս, բանը չի պատասխանում մեզ, Լիանան չի պատասխանում, որովհետև շատ կարևոր է որ ինքը ուշադիր լսել ու արձագանքի։ Լսում եմ, լսում եմ։ Всё, այդ լավա որ ստեղ եք, ասեք, ինչ որ պարզը, որ պահա ձեր համար պարզ չէր։ Չէ, պարզ։ Սենց ասում եք, հետո Արմինի բանին, Լուսինեին տանջում եք։ Ասեք ես գոնեմ մի քիչ թեթևացնեմ իր հարաբանքները։ Մեզ անգամ ես։ Չէ, իսկապես ամեն ինչ բարձր։ Չէ, ես մա։ Ոչ մի բարդ բան չկար։ Չէ, կանջվեցինք, ես կոդերը գրեցինք, սաղ կրճատվելու է, հեշտ բան է դառնալու։ Հա, հեսա, հեսա մի եւս մեկ գործիկ եմ ցույց տալու։ Որը մի քիչ կբարթացնի մեր պատկերացրածը բայց քանդինը լուծելուց կհեշտացնի Так, պաշտոն, սոցմակարդակ, պաշտոն, սոցմակարդակ, որը վերցնենք, փչացնենք, ասում եմ տենանք մի հատ մարսենք, այսքան նոր անցնենք առաջ Ինչ ես բացատրելու հիմա։ Նա, բացի նրանից, որ ինքը ունի կոնկրետ արժեք, հա։ Ինքը կարա ունենա իր հետ ստեղծված ասոցիացիա։ Ինչը ինչ նկատում եմ ասոցիացիա։ Ամենապարզ օրինակը, երբ որ ես օրինակ գույն եմ, չա ասում, ամենապարզ օրինակն է։ Գույնը CSS-ում ունի իր կոդը։ Չէ՞։ Կամ էլ Այբուբենը հայկական։ Հայկական Այբուբենը, հա՞։ Մեկ վարկյան։ Այդիկ հայկական Այբուբեն սարքեմ։ Առաջի մի քանի տարը, հա՞, որ պարզ լինի Այբուբեն։ Էնամը չէ՞։ Էնամը։ Էնամը, ախտորես։ Ահա։
Ահա, մեր այբուբենը, բացի նրանից, որ ինքը ունի արժեքներ, հա, ա, իա, ա, չէ? Փչացնում է, ահա, ոսկի բ, նացածը չեմ գրում, որտեղ ոս տենում եք, արդեն կյանքը սկսեց ուտել, ա, բ, գ, հա, կ գրեց. Nasıl mı? G. Aha. İşte. Şe. Lafeli. Esiye sıranı çağır. Miyat bağım pohumu sartın. Aha. Vera dağıtçı. Ne? Şe vera dağıtçı. Aa, met aslında muş almak. Ha? Ենթադրենք ստե շարանակություն կա, հա, այտենց իմ համար է հեշտ, ոս, A, B, G, ու և այլեն, հա, բայց, այս A, B, G ունի իրա, ոս, ոնց էր այդ կոչում կներեք մորացել եմ, այբ, բեն, գիմ, հա, այսենց միատ բան ունի, հնչողություն ունի, հա, հիմա, հիմա այդ ինձ պետք է, որ երբ որ ես տպեմ, այդ ինֆորմացիան ունենամ, հա, ձեր կրող փակագիծ դրի կողը, հա, կողը գրում եմ փակագիծ, ոնց է հեսա կարդացում, գրա կարդացումը այբ, չէ, այսի կարդացումը բեն, չէ, իսկ կարդացումը գիմ, իա հանգստացին, այս է գիմ ա կարկացում, չէ, ու ինչ ասում կարծենք, կանստրուկտր է, հա, ասում է կանստրուկտր սարկի, որը բան տիպի է, ստրինգ տիպի է, դե մենք ստեղ ստրինգ ենք մծրել, դրա համար ստրինգ է աշխատում, ուրիշ բան լիներ, ուրիշ բան կմծնենք, հիմա, ստրինգը, ստեղ պետք է մի հատ անուն տանք, հա, Այսի ոնց էր արժեք դնենք անունը, հա, արժեք, որտև բանի արժեքն է, գրական արժեք, թե ոնց է անթերցվում, չենց ասենք, հա, ու այդ տիպը հանենք ստե, ստրինգ արժեք, հանգստացի, արժեք, ես տես սովորական կանստրուկտրա, որ ասում ես դիս կետ արժեք, Այս, հավոսարը արժեք, հիման, դե կաղանակաղակից ելնելով սրան տարցնում են թակնված, իշկան տեղեք եմ լուսինեի հետ աշխատել եք, բայց ես առագի մեջ նորից հիշասնեմ, հա, մոդիվիկատորները, private ասումա, որ ինքը, հասանելի չի ոչ մի տեղ, ոչ մի փակիջում, public-ը ասում է, որ ինքը հասանելի է ամեն նուրեք, ամեն փակիջում, ամեն կլասում, protected-ը ասում է, որ ինքը հասանելի է ժառանգվող կլասներին, ահա, մեկ էլ տվյալ package-ում, չգրվածը, ինչ է, private-ը իրա կլասում, չի ասեցիր հետ, Private-ը մենակ ստե է հասանելի, այսինքն ինքը ոչ մի տեղ էլ հասանելի, այսինքն կլասից դուրս ինքը գոյություն չունի։ Non access modifier-ն է մենակ։ Հա, որը նույն անուն ունի ինչ-որ private package, հիշեք, որ գրականության մեջ հանդիպեք, չշփոթեք, մեկ էլ ինքը protected default անուն ունի, այսինքն ինքը մի քանի հատ անուն ունի, հիշեք, որ տարբեր գրականություններում հանդիպեք, չխառնվեք իրար, հա, այդ նույն default-ն է, նույն protect default-ն է, նույն առանց գրվածին է, եւ այլն, ու private package, դրանք բոլորը նշանակում այն է, որ ինքը հասանելի է, մենակ package-ում ու package-ից դուրս ինքը գոյություն չունի, անկապ ժառանգի մոտ, նա, գնացինք առաջ, ուսով եմ ինչ-որ բան չեմ շփոթա, հիմա ասեն, սա խառնեց էր, ահա, տակ, հիմա այսի սարքեցինք, քանի որ սա գրել ենք private, ինքը հասանելի չի, դրա համար պրոստ առանձին մի հատ method սարքենք,
որը մեզ կտրամադրի, հա իրան, այդ գետրնա, ու մեր միատ փոփոխական ունենք, գետ արժեք կանեք, սյո, հիմա, որպես օրինակ միատ սարկենք, կորել է չէ արդեն չես կտրամա, չես տեղից ծանկացիս պայի կարամ կլիկ անեմ, ինքը բերի, բացեցինք, հիմա ես երջանկությունից առաջ, ես ուզում եմ տպեմ այի արժեքը, հա, ասում սիստեմա print, այբ ու բեն, բայց չես ստեղծել ես դա, ստեղծում եմ ա, ու ասում եմ տուր արժեք, գետ արժեք, ինչ, Ենամի համար օբյեկտ չստեղծեցի, չես դե։ Ենամի համար ի՞նչ օբյեկտ սարքեմ, ես ցույց եմ տալի, ոնց կարամ օգտագործեմ այդ Ենամը, մեխանիզմը լրիվ նույնն է, ինչ որ ստեյա, այսօր տարբերություն չկա, հիմա ասում եմ system out print, այբուբենի ա տարը, դե սա այբուբենը կարամ մցնեմ Ենամի մեջ, պարզա, ասում գետ Ու ասում եմ գետ արժեք, որ նացած պատասխանների եկ չպոտենք, ստեմյած սիստեմ ատպինտ է մանում տարանջարդի, իչ միատ եկ հա, հա, այսենց, սիրուն, ու ստարդեն, դուք ասեք, ինչ կտպի ձեր կարծիքով, հելևի այբ, այբ, չիշտ է, ինքը կտպեքի արժեք է, են որ համապատասխանումը այ բանի մեջ մետոտի մեջ տովել ենք, ռետուրն արժեք, արժեք է այդ պակրեցի մեջ գրած նավորվում է, հա, բայա մի քանի արժեք ունենը, կանստրուկտրը քանի արժեք կարա ունենը, կանստրուկտրի հետ չեն, այ, որ գնում է սաղակողը պակրից, Ենամի մեջ ու ուզում ես ասես, հիմա ես, ուրա մեր այբ, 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 ուրա, այբ ուվեն ես, ուզում ես ասես, որ ստե մեկ վարկյան սամեր, սենց անեմ, հա, ուզում ես սենց անեմ, մեկ վարկյան, այս սենց անեմ, հետո սենց անեմ, հետո օգտագործ եմ, հա, ես էի ասում, հա, պատասխանը ստացա, թե շարնեք է, ստացար, չի կտաց, շատ ալգը, լիանան հասկացավ, ինչ տեղի ունեցավ, Եանան ձեն չի անում, դա ինձ վախեցնում է, եկե տարժեք, լավն էր, ես տեղը, բեն եկավ, են ինչ եվս մի բամ ես ծավելցրեք, Դե, եթե չլսեցիր, Արմինեն ուզում էր, որ սրատանք ընդամեն է մի հատ ստրինգ չպահեմ, այլ մի քանի ստրինգ պահեմ, ու դաժը ինք ուզումը տակո օբյեկտներ պահի, ուզումը թե պահի, այլ մենք է անենք, եվս մի բանը հելը չունենք, լավ, ստեղ կգրեմ եվս մի բանը այսենց, այ� Այսկանը գրելուց հետո ինչն է պակասում, դե են ինչ արեցիր, պակասում է գետրը, սարկում ենք գետրը, սյո, ժող ուրժը, շատ լավա չէ, հետա կրքիրը, դե հիմա պատկերացրեք ունեք տնորեն, ու տնորենի անունի տակ դու կարակ պահեք իրա
բաժինը, օրինակի համար, հա, մասնագիտությունը։ Մեկ էլ մասնագիտությունը։ Լավելը բան է, ճասեք այսպես։ Ոչ, ցանկացած բան կարելի է հորինել, արդեն նացածը գալիս է ձեր երևակայությունից։ Այսինքն նին խնդիրը արդեն կլուծեք այս տիպերի հիման վրա։ Так, ինչ չենք ասել։ Հա, հիշում եք ասում էի, որ Ահա։ Օրինակի համար ես կարամ ասեմ, որ ունեմ սոց մակարդակ, հա, սոց մակարդակի մասի, հա։ Սոց մակարդակ մակարդակ սոկնակիով ու այդ բոլոր արժեքները վերցնեմ, ու խոսքի սոց մակարդակ արդեն մասիվի տեսքով այն հատեք values, հոպ վերցրեց, հարմարա չէ։ Հիմա այստեղ բոլոր սոց մակարդակի տիպերն են, եթե ինչ-որ գործ ես ուզում անես ու քեզ բոլոր տիպերը ստե ֆիքսելա պետք առանձին կարաս օգտագործես, օքեյ։ Հիմա սոց մակարդակ value-ն ստեղ for-ն արեք այն, հա, այն մեջը ինչ կա չկա այդ էր, այդ հարուսները բանա, հա, դրանք։ Հա, ու սենց մեկ էլ հիշում եք, որ ասում է ինքը դիրքը կարաս պարզես։ Հա, այսքը որ ինդեքսի տակ է։ Որ ինդեքսի տակ է, հիմա հետ էլ ցույց տանք, տակ, այս, օրդինալ ID եկ կետ սենց պրեսիկ ոտ էր պետ լինելու պասեն ID որտեղա պետ գալու կախված կողքնդրից, որտեղա պետ գալու, դե ասում եմ, ինքը մասիվա ու ոնց դասակարգել ես, դու պետք իա տեղու ունենալու ես, դու կարաս դաժը պաշտոններդ որ ունես, պաշտոնները որ սարքել ես, հա, այս պաշտոնները սարքել ես, նվազողական սարքես, ոսկի տնորենն է, հետո քող տնորենն է, հետո մնացածն է, հա, այսինքն դու կիմանաս ով ումից բարձր է մակարդակը, հետ էլ քեզ կտա թե որ մակարդակն է, օրդինալի ինդեքսն է վերադարձնում, հա, վերադարձնում է ինդեքսը ու մասիվի տեսքով, այսինքն ինքը կարա վերադարձնի մեկ վարկը փոքրացնել 0-ը տալ, հա։ Հիմա որ ունենք սոց մակարդակի այդ բանը տեսնենք մեր տվածը, այդտեղ կա թե չէ, այլ for-ը for-ում ենք սոց մակարդակի վրա։ Եթե ճիշտ ասեմ, չհասկացա։ Ուզում ենք համեմատենք, տեսնենք կա ինչ որ մի հատ պաշտոն, թես ինչ որ մակարդակ ենք տալիս, տեսնենք կա։ Հա, այն մարդ, այն հաշվապահներին, որ հարուստ են, գործից հանել, որովհետև իրան կաշառակեր են, չէ՞, տենց խնդիր կարելի է հորինել, ճիշտ ես ասում, կարելի է, հենց տենց էլ արվում է։ Так, ինչն ենք բաց թողել, սա ասինք ոնց որ է։ Այդին ինչ տվես, սելո։ YouTube-ում գործեր ունեցա։ Չոք մեզ մի 10 օքի իմալնի դարը։ YouTube-ում դիտող կա մեզ, գժվել կարելի է։ Չեմ աչկան, մի օքի է։ Այդ էլ դու ես չէ, որ նայեմ ես մարկա թե չէ։ Իշկա վաղթա օնլայն ենք ժողովուրդ։ Լավ, դե այս թեման փոքր է, դրա համար էլ դուխով որոշեցի։ Բայց կարող թեմա էր ու լավն էր։ Так, եւս մի բան ասեմ, քանի հիշել եմ ենամներից, մի հատ հետաքրքիր երևույթ կա։ Իմ կարծիքով ամենահեշտ բացելու ձևը դա հաշվել մեթոդով, հա, հաշվել կլասով, հաշ, հաշ,
Ha? Aha, sarketin kaşvel, inş gortoğutunlar gide kaşvelu meç. Gumar, ha? Gumar. Çe? Storaket. Bazma pat, sah meçatarı varmıştı görün la. Gumar. Bazma pat kum. Hangist? Hanım var. Hanım işte çetti tarbörü için lan. Konuşkan gibi tar. Lan bağcanım. Bağcanım. Meçasnek. Ha ise meçasnem. Hoknele ki Evliyan ha. Şat tanım kanım. Lan. Հիմա այս գործողությունները են ու առանձին կլաս չստեղծելու համար, որը այս գործողությունները օգտագործվում է, հա? Ասես, երբ որ գումարածա, ապա գումարի եւ այլն, չէ՞։ Սրատակ մեթոդ սարքեն։ Կարանք սրատակ մեթոդ սարքեն, ճիշտ ես, դու հաստատ արդեն նայել ես։ Ահ դու։ Ահա, հիմա ասում ենք, որ սրատակ հաստանում ենք կոնկրետ մեթոդ։ Ու ինքը օրինակ public սարքը, public ա միրոպե բազմապատկումը չէ արի long անում, հա, որ չէ բաժանում է double-ը։ Ախպեր արի float սարքին, որ սաղին բավարարի, հա։ Չէ, սաղը float սարքը, որ ինքը սաղին բավարարի։ Հիմա անում պետք է դնեսա մեթոդին, թե հենց գումար մեթոդին։ Չէ, գումար անում դնում եմ հաշվել։ Հաշվել։ Ու խոսքի եթե գումարա, ինձ պետքա արդ բայց բաժանում է այս դեպքում չի ստացվում, չգիտեմ ոնց համանեմ բաժանում է։ Հələ որը գրի որը կլինի։ Հաշվելով երկու հատ փոփոխական եմ մցնում։ Equat float մցնեմ որ բաժանումը կարող կտեմ բազմապատկենք թիվ 1 ու թիվ 2 թիվ 2 ու ստացում ենք որ ինքը իրականացնելու է այ return Tiv mek. Tiv mek plus tiv. Plus tiv erk. O şat çıtarap enk eskan masi govanum enk. Zizveli bacik ya da Հիմա ստեղ բազմա պատկում է անգամ ստեղ անում է իստեղ բաժանում է Միրոպե ինչ ենք անում հա ճիշտ ենք անում ճիշտ է սաղ ճիշտ է սաղ ճիշտ է ճիշտ է Հիմա այս երջանկությունը որ աշխատի պետքա սարքենք համապատասխան մեթոդ Կետները Չէ այս հաշվել մեթոդը տվյալ պահին գոյություն չունի։ Այս մեթոդը որ գոյություն ունենա, ես իհարկե պետք է abstract տեսքով ստեղծեմ։ Public enum-ի մեթոդը այսինքն սարքել եմ, պետք է նորից դա գրուբյաս copy paste անեմ ու նշեմ, որ ինքը enum-ի մեթոդը պետք է abstract լինի։ Հա? What? Enum-ի մեթոդը պետք է abstract լինի։ IS մեթոդը, որ մցրած է այստեղ, ինքը պետք է abstract նշված լինի։
ինչը չհասկացանք։ Նայեք, այս հաշվել մեթոդը ինքը գոյություն չունի, միջև այն պահը, միջև ես իրան չստեղծեմ։ Հասկացա։ Հիմա ո՞նց է էսի օգտագործում։ Հավեսով։ Հավեսով օգտագործումը։ Փեկիշ մեին եմ գնում։ Մի վարկ այնտեղ բան արեցիր, ուղղակի public abstract ու այդ բանը։ Այդ նույն բանը գրեցի, պրոստա արանքում մցրեցի, որ ինքը abstract-ը։ Այնքան ու ստեղծեցիր։ Հա, հիմա system print եմ անում։ Հաշվել մեթոդն class-ն եմ կանչում ու ասում եմ, որ ուզում եմ հաշվեմ օրինակի համար գումար։ Ու ասում եմ, որ ինքը հաշվի Եկոտ թիվա ուզում, 5-ը ու 10-ը, օքայ, այսի ստարտ եմ տալիս ու ինքը կտպի են թիվը, որը մենք ուզում ենք, մենք սպասում ենք, իտիսըք երկարա տպում, բայց դեմ, ինչ-որ է, այայի մոտ սխալ տալի, ահա, 15 կետ 0 Իմ մոտ ինչ որ մի բան ինչ Այսօր այսքանը Ամերը Նի, բարդի մեթոդն է կանչելուս, դու գրում ես կլասի անունը կետ այդ վունկցիան, որը պտի անի մի կետ, որ բանի անունը արդեն, են որ abstract-սակ է, երկարանի կիչ։ Հա, բայց շատ պահերում ինքը օգնումա, են որ նենց հա անում, որ դու լրացուցիչ էր կողմնակի մշակման համար, այդ տիպի մշակման համար լրացուցիչ գործիքներ չսարքես, այդ գործիքը մտցնում ես մի անգամից իրա մեջ, այսինքն ինքը համ, չէ, ինքը նաև ոնց է ստացվում, այդ մոտեսնեմ տես, հա, ինքը ստացվում է, որ ես սարքեցի օբյեկտ գումար, որպես օբյեկտ, որը իրա մեջ ունի այսինչ մեթոդը, գումարը էդի օբյեկտ է առանձին, հա, որ ինքը հաշվել տիպի է, ու ունի հետևյալ մեթոդը, ու կախված ինքը, ոնստա, սենց ասենք, գումարը ու նիչ ունենք, բաժանումը, ընդհանուր ժառանգում են, հա, սենց կոպիտով, հա, կոպիտը, որը հաշվելն է, հաշվելն ու գումարը, հետի ոնց որ հաշվել հետի է abstract class-ն, հա, գումարը վերջնական class-ն է, այս վերջինի մասին է խոսքը, բայց իրականում ոչ թե ենց է ձև, այլ կարելի է նմանություն անել ու կոդը զգալի փոքրացնել, այսինքն ես մեկ են ամ գրե ու ինքը անի մի քանի կլասների գործողություն։ Սովորական կլաս չի, որ ստեղծես հետո մեթոդը ստեղծես անունով բանով, ստե չերես կլասով, հետո դիմում ես։ Հա։ Կլասի անունը գրում ես, հետո մեթոդը։ Հա, դու մի հատ հաշվել սարքեցի, հետ հաշվելը տիպեր ունեցա, այդ տիպերն էլ նույն մեթոդ ունեն, տես ժառանգաբար ոնց որ մեթոդը իրանց դրա համար գրեցինք abstract, հա, ու իրանց փոխանցումա այդ մեթոդը իրանք կարող են ամենուրեքը իր ձևով նկարագրել, այսինքն եթե ես հաշվել մի հատ էլ տիպ ունենամ, ինքը ուզի կստեղծի իր մեջ մեթոդ հաշվել, չէ, մի տեսակ հաշվելը սիրուն չստացավ, հա, հաշվել որպես մեթոդ, հաշվել որպես կլաս, ենց ասենք, հա, ես հաշվել կլասի մեջ ունեցա տիպ, որ ունի հաշվել մեթոդ, հաշվարկել էր պետ գրել, որ ավելի ման դարնա, բայց լավ միտքը ուսով եմ հասկացակ, ինչ էլ չհասկանակ լուսին են ձեզ կոգնի, պիտոմ սվերջի դասին մի հոգել ավելացավ Արտուր, ուսով եմ ինքը ձեզ օգտակար կլինի, ոնց որ վեր ժողորդ, ոնց որ բան բաշ չեմ տողը, այսօր կլասների մորթոցուց պրծանք,
Հետաքրի բորա, օրինեցի չէ բոտի վրա։ Հաջողանենք մեր YouTube-ի YouTube-ին հաջողանենք, որ հանգիստ հարց տաք, չէ՞ կամաչում YouTube-ում հարց տալուց։ YouTube-ի դիտող Արմինի։ Լավ, իսկապես հիմա եկեք YouTube-ը անջատեցինք, որ դուք հանգիստ հարց տաք, ո՞վ նայեք, տեսնեք, դիքեք։ Ես ասում եմ հարցականան տալիքո անունը։